7 դեկտեմբերի 1988 թվական, ժամը 11:41։ Վարկյանների ընթացքում գրեթե հիմնահատակ ավերվեցին Հայաստանի հյուսիսային շրջանների քաղաքներն ու գյուղերը, հողին հավասարվեցին սպիտակը, մեծապես տուժեցին հանրապետության մեծությամբ երկրորդ և երրորդ քաղաքները՝ Գյումրին և Վանաձորը։ Սպիտակի երկրաշարժը խլեց ավելի քան 25,000 մարդու կյանք, տասնյակ հազարները վիրավորվեցին, 100,000-ները մնացին անօթևան։ Էպիկենտրոնում 10 բալուշ գնությամբ ցնցումը բաժին էր հասել Նալբանդ գյուղին։ Հետագայում այն վերանվանվեց Շիրակամուտ, բայց դա ևս դառը հիշողությունները չմաքրեց։ Գյուղացիների աչքերում արցունքը չորացել է, ցավը բթացել։ Շրջանի ամենամեծ ու բազմամարդ գյուղից միայն փլատակներ էին մնացել։ Մի հատ մեծ գորոց, ինչ որ այդպես գազան չկա, այնտեղ գազան գոյություն չունի։ Այդ գորոցն եմ լսել ու զգացել եմ, որ պանել են իմ վրա յարդը։ Նազարետը բալուլ երեխա եղա, իրեկոր մնացել է փլատակների տակ։ Հետո իմացել եք այսեն բանը, երտան քանդենք երեխա էլ մահացած կերն է, տանին քողարկաբերենք, երտան քանդեն ու երեխան սաղ։ Միայն Շիրակամուտում չէ, որ սարսափելի արհավիրքի հետևանքներից ազատվել չի հաջողվել։ Հատկապես Գյումրիում ավերված շենքերի փոխարեն կառուցվել են նորերը, բայց տնակներում ապրող մարդկանց խնդիրը մնում է չլուծված։ Ամեն տարի դեկտեմբերի 7-ին հնչում է նույն հարցը. սեյսմակայուն են արդյոք Հայաստանում կառուցված շենքերը ու կդիմանան մեծ ուժգնության երկրաշարժի։ Սեյսմոլոգը վստահեցնում է, հիմա նորակառույցներն անհամեմատ ավելի ամուր են, քան խորհրդային շենքերը։ Մենք մեծ խնդիր ունենք, ես ասացի, 14 վթարային շենք, 4-րդ կարգի, 107 վթարային շենք, 3-րդ կարգի, որոնք դեռ ոչինչ, բայց 4-րդի մասին մտածել է պետք։ Հայաստանը ըստ սեյսմիկ վտանգի բաժանված է 3 գոտու։ Երևանը լինելով ամենախիտ բնակեցված քաղաքը, երկրորդ ամենավտանգավոր գոտում է։ Ամբողջ տարածքը ուսումնասիրվել է եւ 2 հիմնական գոտի է առանձնացվել, որտեղ հնարավոր են առավել ուժեղ երկրաշարժեր։ Այդ 2 գոտիներն էլ ձգվում են հյուսիս արևմտյան հատվածից մինչև հարավ արևելք, մեկը և մյուսը։ Այդտեղ սպասվում են հետագայում կարող են լինել համեմատաբար ավելի ուժեղ երկրաշարժեր, քան մյուս տարածքներում։ Սպիտակի աղետից 35 տարի անցել տարածաշրջանում սեյսմիկ ակտիվություն է։ Դեկտեմբերի 7-ի վաղ առավոտյան երկրաշարժը գրանցվել Ադրբեջանում։ Այն զգացվել է նաև Հայաստանի որոշ հատվածներում։ Ստորգետնյա ցնցումներն արձանագրվել են Սումգայիթ քաղաքից 61 կիլոմետր հյուսիս, Օջախի 18 կիլոմետր խորությամբ, 5.6 մագնիտուդ ուժգնությամբ։ Էպիկենտրոնում ստորգետնյա ցնցման ուժգնությունը կազմել է 7-ից 8 բալ։ Ցնցումները զգացվել են նաև Բաքվում։ Որոշ կրթօջախներում դասերը դադարեցվել են։ Լենա Կարապետյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։